Պարոն Բաբայան, վերջին նորությունները կասեք ճանապարհի հետ կապված, ինչ նորություններ ունեք եւ առհասարակ մարդիկ Արցախում հիմա ինչ վիճակում են, ինչ նորություններ կան։ Նորություն որպես այդպեսին չկա, իրավիճակը անփոփոխ է, այսինքն ճանապարհը փակ է, գազամատակարարում չկա, ժողովուրդն էլ պաշարված։ Բայց կանգուն են եւ կանգնելու ենք մինչեւ վերջ։ Պարոն Բաբայան, ինչ կոնկրետ քայլերի է այս պահին դիմել եւ պատրաստվում դիմելու Արցախի իշխանությունը։ Գիտեք, իշխանության առջև կանգնած են բարդ հարցեր։ Նախ եւ առաջ այս ճգնաժամային իրավիճակում պետք է գոյատևել, ապահովել կենսական կարևորագույն, այսպես ասած, պահանջները բնակչության, անվտանգությունը մյուս կողմից։ Իհարկե նաեւ աշխատանք է տարվում այդ ճանապարհի բացման ուղությամբ։ Մենք էլ տարբեր, այսպես, խողովակներով տարբեր տիպի աշխատանքներ ենք տանում։ Սա է իրավիճակը եւ տեսնենք։ Ինչ աշխատանք, որ ուժերի հետ, մասնավորապես ռուս խաղապահների հետ, ինչ աշխատանք է տարվում, որովհետեւ նաեւ քննադատություններ կան, որ ռուսական կողմը շատ չզոքի այս հարցում։ Գիտեք ոնց է, կոնկրետ աշխատանքների մասին ասել է, ես կարծում եմ ճիշտ չէ, ինչ քայլեր ենք ձեռնարկում, ում հետ ենք խոսում, որտեղ ենք հանդիպում, դա ճիշտ չէ։ Այն, որ աշխատանքներ տարվում են, սա միանշանակ է։ Կարծում եմ, որ ռուս խաղապահները նույնպես ամենաշահագրգռված կողմից մեկն է, որպեսզի ճանապարհը բացվի, չէ որ իմիջային հարվածները առաջիներթին իրենց է գալիս, սա պարզ է, չէ, ակնհայտ է։ Հիմա ես չեմ ուզում, որ մենք մտնենք, ես միշտ դեմ եմ եղել, որ մենք մտնենք ինչ-որ աննորմալ, անառողջ, այսպես քննարկումների մեջ, ռուսամետ, արևմտամետ, այս մեկն է մեղավոր, այն մեկն է մեղավոր, հերիք է, երեխեք, հոգնել ենք արդեն։ Պարոն Բաբայան, իսկ ով է այդ դեպքում պատասխանատու ստեղծված իրավիճակի։ Գիտեք, ես չգիտեմ, ձեր հարցից ահաբեկվեմ, թե իրավիճակից։ Չէ, ես հարցնում եմ, այսինքն ով է պատասխանատու։ Ադրբեջանը ու Թուրքիան, ով էլով պիտի լինի պատասխանատու։ Չեմ հասկանում, այդ ինչ հարց եք տալիս։ Պարոն Բաբայան, ռուսական խաղապահ առաքելության ղեկավարությունը ինչ ասում բանակցությունների մասով, ինչ են խոսում ադրբեջանցիների հետ, ադրբեջանցիների ինչ պահանջներ ներկայացնում, ինչ են ասում։ Գիտեք, ադրբեջանցիների պահանջը հստակ է, նրանք ուզում են խեղդել Արցախը։ Սկզբում սկսում են Կաշենից, ուզում են, որպեսզի հանքը փակվի, իսկ սա մեր ամենամեծ գործարանն է, բյուջեի երկամտների ապահովող կարևորագույն աղբյուրը։ Գումարած այնտեղ մոտ 1800 մարդ է աշխատում, հասկանալի է, չէ, որ ուզում են կատվածահար անել։ Եվ այսպես կոչված բնապահպանները եւ այլը, պարզ է, որ այնտեղ բնապահպան էլ չկա։ Երեք տեսել եք ինչպիսի նույնիսկ սա նորմալ երևույթներ են տեղի ունեցել այդ աղավնի սպանությունը եւ այլը, այդպիսի էս է իրավիճակը։ Դրա համար պետք է աշխատանքներ տարվում են, բարդ է, որտեղ դեմս Ադրբեջանի մենք ունենք երկիր, որը շատ դեստրուկտիվ է, ապակառուցողական է, եւ այդ ապակառուցողական քաղաքականությունը վարում է շատ համակարգված ձևով։ Իսկ ադրբեջանական կողմը, ադրբեջանական իշխանությունները, որոնք համարում են, որ ամբողջ Արցախը, ամբողջ Ղարաբաղը իրենց տարածքն է, իրենք օրինակ այդտեղի հանքերը ինչ որ երկպետության կազմակերպությունների կամ իրենց պետության կազմակերպությունների վաճառելն այդ հանքերի շահագործումը, կամ շահագործման թույլտվություն տվել են ինչ որ ադրբեջանական կամ այլ պետությունների ընկերությունների, այդպիսի տեղեկություններ ունեք ինչ որ, որ փորձեն այդպիսի քայլեր դիմել։ Այսինքն Ադրբեջանը պիտի, այսինքն ինչպես հայտարարում են, որ Ղարաբաղը մերն է, այսինքն փորձեն օրինակ հանքի շահագործումը տան ինչ որ երրորդ պետության ընկերության կամ իրենց ընկերությունից ինչ որ մեկին, որ ասեն սա ձերն է, կարող եք շահագործել, դրա համար եկեք հիմա ուզում են վերսել օրինակ։ Գիտեք, եթե դա իրենք այդպիսի բան, ես շատ իմանամ Ադրբեջանը ինչ է անում։ Ադրբեջանը շատ բան կարող է ասել, այդ հանքը մեր տարածքում է եւ Ադրբեջանի լիցենզիա մեզ պետք չէ։ Չէ, հասկացա, ես ուժ բան եմ հարցում, ուզում եի հասկանալ, օրինակ այդպիսի քայլեր դրանց են դիմում, այդպիսի քայլեր են անում։ Նրանք կարող են տարբեր քայլերի դիմել, իհարկե նրանց համար նրանք կարող են մեզ էլ վաճառեն վաղը ստրուկի պես, հիմա ինչ անենք։ Այս ամենը ուղղակի պատրվակ է։
Պարոն Բաբան, ներողություն եմ խնդրում, ես խնդրում եմ իմ հաջորդ հարցից չհաբեկվել։ Ինձ հետաքրքիր է, երբ որ ասում եք, նման հարցեր չի կարելի, ահաբեկվում ենք եւ այլն, միայն Ադրբեջանը եւ Թուրքիան են մեղավոր, մինչեւ այս նման իրավիճակ մեզ մոտ գոյություն չուներ, որ Արցախ տանող միակ ճանապարհը փակեին։ Հիմա ինչպես ստացվեց, որ այսօր Արցախը լրիվ շրջափակված է եւ միակ ճանապարհը փակվել է։ Օրինակ, Հայաստանի Հանրապետության իշխանություններից դուք որպես Արցախի պաշտոնյա որևէ պահանջ չունեք։ Տեսեք, նախ եւ առաջ այդպիսի բաներ մենք ականատես ենք եղել։ Սա առաջի անգամ չէ։ Ես խնդրում եմ, դուք մի վարկյան, երբ որ հարցեր եք տալիս, իմացեք, որ մեզ լսում է եւ դիտարկում է առաջի հերթին թշնամին։ Եթե թշնամին նայում է ու տեսնում է, որ մենք ընդհանրապես չենք տիրապետում իրավիճակին, հարցեր ենք տալիս, չենք իմանում ինչ է եղել, ժողովուրդ ջան, ձեզ չեմ է կոնկրետ ասում, ընդհանրապես ինքը ավելի է գոտեպնդվում թշնամին, ավելի է ագրեսիվ դառնում, նախ եւ առաջ ճանապարհը երկրորդ անգամ են փակում այս վերջի 10-12 օրվա ընթացքում, տեղյակ չեք դրա մասին։ Հիմա մի վարկյան, ուրեմն վերջի շրջանը հարաբերական բան է, այդ մեկ, երկրորդը հանգիստ պահեք ձեզ, մենք հիմա ստեղ ենք, դուք արդեն կռիվ եք անում, այս հա մեր ազգի նկարագիրը, չեմ հասկանում։ Մենք ինֆորմացիայի խնդիրը չէ այստեղ, ստեղ Արցախի հարցն է, հայության գոյատևման հարցն է, ինֆորմացիան տարանջատեք իրավիճակից, այս սա էլ է մեր պրոբլեմներից մեկը, մեկը ինֆորմացիա հետևից են գնում, մեկը PR-ի հետևից, մարդիկ 120,000 մարդ պաշարված է եւ կանգնած է սովամահության առջեւ, այս մեկ, երկրորդը 88 թվականից մինչեւ 92 թիվը նույնպես Արցախ եղել է շրջափակման մեջ, ով է շրջափակումը իրականացրել, նույն երկիրը, նույն Ադրբեջանը, հիմա էլ որը ստանում է օգնություն Թուրքիայից, ամեն տիպի օգնություն։ Հիմա Բաբայան, ներողություն, Հինշենի ու մեծ շենի, ներողություն, էլի ժողովուրդ, Հինշենի ու մեծ շենի հետ կապված ինչ խնդիր կա այստեղից, արդյոք այնտեղ էլ բեռնափոխադրումներ չեն իրականացվում եւ նույնպես շրջապատում։ Գիտեք, Հինշենը, մեծ շենը կտրված են Արցախի մյուս մասից, իրենք կարող են այսպես որոշ բեռներ իհարկե բացել մինչեւ իրենց ճանապարհը Հայաստանից, բայց Մեծ շենից, Հինշենից, Եղցահողից դեպի Ստեփանակերտ եւ Արցախի մնացած տարածք բնական է փակ է։ Բայց բեռնափոխադրումներ իրականացվում են, նույն դեղորայք բան հասցվում են այդ գյուղեր Հայաստանից, հնարավորություն կա։ Կա հնարավորություն կա, բայց հիմա պետք է տեսնենք, իհարկե իրավիճակը որ այսպեսի բարդ է, միգուցե որոշ անվտանգային միջոցառումներ պետք է կիրառվեն, բայց ընդհանրապես խնդիրը նաև այն է, որ այդ ձորակը կտրված է Արցախի մյուս մասից։ Պարոն Բաբայան, բոլորից մտահոգող հարցը միանշանակ մեր արցախահայության շրջափակումից դուրս գալն է, այստեղ այնպիսի մեկը չկա, որ այլ մտահոգություններ ունենա։ Հիմա հարց, ինչ է արվում եւ ովքեր պետք է այնպես անեն, այնպիսի գործողություններ սկսեն, որ արցախահայությունը դուրս գա շրջափակումից։ Մենք խոսում ենք միջազգային հանրության արձագանքի մասին, բավարար է այդ արձագանքը, եթե ոչ, ինչ պետք է անեն մեր երկու հայկական պետությունների իշխանությունները, որպեսզի Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ կիրառվեն եւ վերջապես այդ կյանքի ճանապարհը բացվի։ Ուզեք ամեն ինչ պետք է արվի, իհարկե արձագանք կա, մենք տեսնում ենք, որ բազմաթիվ այսպես կառույցներից, պետական պետություններից, քաղաքական գործիչներից, ղեկավարներից կա, այսպես ասենք, արձագանքի առաջի փուլը, ասենք տարբեր տիպի հայտարարություններ, կոմենտներ եւ այլն, բայց դրանից հետո պետք է կոնկրետ գործի անցնել, ասենք որպեսզի Ադրբեջանը նման քայլերի չդիմի եւ դադարեցնի այս ահաբեկչական ցեղասպան քայլը, պետք է նրա վրա ճնշում լինի, քաղաքական ճնշում, այլ տիպի ճնշում, չէ, սա պետք է լինի։ Կա այդ ճնշումը։ Չեք տեսնում մենք դեռ, որովհետեւ եթե ճնշումը լինի, միգուցե չենք զգում դեռ, հենց որ բացվի արդեն կերևա, բայց ըստ երևույթի Ադրբեջանը ընդհանրապես կարելի ասել ապտակում է նաև միջազգային հանրությանը։
Իսկ պան բաբան ինչ շանապարով են այդ մի խումբ ադրբեջանցին եկել հասել այդ խաշմերը եւ փակել, այսինքն ներքին Ադրբեջան ներքին գործերի նախարարության աշտակիցներ ուղեկցել են իրենց ինչ միջոցներով, ինչ շանապարով, ինչ որ տեսակ նկարահանված կադրեր ունենք, թե ինչպես են եկել հասել այդտեղ, ինչ են ասում։ Ուրեմն տեսեք, սա որևէ տեխնիկական դժվարություն իրենից չի ներկայացնում։ Այսինքն այդ խմբին բերել են Բաքվից, ըստ երևույթի կամ ասենք Գանձակից եւ այլ, սա արդեն երկրորդական է, ըստ երևույթի Բաքվից այդ երեխեք կանային, այսպես կոչված, նրանց բնական է, ըստ երևույթի նաեւ արձատրում են համապատասխան ձևով օկուպացված տարածքից Արցախի Հադրութի բան միջոցով, գիտեք որ ճանապարհներ են կառուցել, անմիջապես բերել են Շուշի, իսկ Շուշից այդ ճանապարհը փակելը երկու քայլ է, ոնց որ այս պատն է, այնտեղ ադրբեջանցիներն են ցանկապատի հետևից, ստեղ ճանապարհն է, ոտքով դուրս են գալիս եւ փակում, որովհետեւ ճանապարհի այդ հատվածը անցնում է Ադրբեջանի օկուպացված տարածքով լրիվությամբ, այսինքն անցնում է, կանգնած են մի քանի ռուս խաղապահ, որոնք ուղակի կանգնած են, որպիսի նույնիսկ իրենց ասենք ներկայությունը պետք է որ զսպի, չէ, որտեղ իրենք էլ չեն լավ ճանաչում ադրբեջանցիներին, հիմա տեսնում են ում հետ գործ ունեն, դրա համար իրենք Շուշիից իջնում են եւ պարզապես բացում են այդ դուրը ցանկապատի եւ մտնում են մեջ, վերջ։ Բաբան, ինչպես է, ոչ թե փակել փոխարինելու ճանապարհը մարդկանց, որովհետեւ մենք տեսնում ենք, որ ավտոբուսներով մարդիկ գալիս են եւ փոխվում են, այսինքն նույն դեմքերը չեն եւ բարբերաբար այդ ցուցարանները փոխվում են, հնարավոր փակել այդ ճանապարհը։ Իհարկե հնարավոր չէ, դրա համար պետք է նայել քարտեզին, տեսնել, այսինքն նրանք կրկնում եմ, օկուպացված տարածքից խնդրում եմ, նայեք, ուսումնասիրեք, որ չեք ուսումնասիրում, պրոբլեմ է ստացվում, այսինքն չկա այդ հետաքրքրությունը, չկա, խնդրում եմ, դա է պատճառը, այսինքն ոնց փակենք, եթե Ադրբեջանի օկուպացված տարածք չեն կարողանում, օկուպացված տարածքից գալիս են, լրիվ օկուպացված տարածք, դեղ խաղապահ չկա, բնական է, անընդհատ, որովհետև միապ նայեք քարտեզին, տեսեք Արցախը ինչ վիճակում է, այդ թուրքերը որտեղ են, ինչ տարածքով են գալիս։ Բայց նոյեմբերի 9-ի պայմանագրով հայտարարությամբ նախատեսվում էր, որ այդ ճանապարհը իր անխափան երթևեկի, հիմա եթե անհնար է, հնարավոր չէ դարձնել հնարավոր, արդյոք դա չի ենթադրում օդապտակ։ Իհարկե հնարավոր է, բայց դրա համար պետք է մի շարք քայլեր, որում մենք առաջարկում ենք, դա պետք է միջազգային հանրությունը այդ քայլերը անի, ուրեմն, այո, էլ ով պիտի անի, այսինքն մենք ինչ ենք ուզում, խնդիր, ասեք, հարցը տվեք, դուք ասում եք միջազգային հանրությունը, արդյոք Ռուսաստանի Դաշնությունը, որի խաղապահներն այնտեղ են, նույնպես այդ միջազգային հանրության մաս չի կազմում, մաս կազմում է, արդյոք խաղապահների գործառույթներն էլ այս ակցիայի շրջանակներում չեն խախտվել, եթե խախտվել են, արդյոք հենց խաղապահները եւ Ռուսաստանի Դաշնությունը այստեղ գործառույթ չունեն, բոլորն էլ ունեն, եւ Ռուսաստանի Դաշնությունն եւ միջազգային հանրությունը, այսինքն գործառույթները ո՞րն են, որպեսզի ավելի ճիշտ պատկերացնենք, ուրեմն Ադրբեջանը կարող է տեղափոխել ում ասես, որտեղ ասես, որտեղ օկուպացված տարածքը բոլորը իրենց մոտ է, այդ ճանապարհը միակ ճանապարհը չէ, Շուշիի հատվածում նույնիսկ միջանցքի բան ձև չունի, հասկանում եք, ճանապարհ է ուղղակի, որտեղ միջանցքը վերջանում է միջև այդ Շուշիի մոտ մատույցները, հիմա նա բերում է Հադրութից նորից, այսօր կգնաք եւ քարտեզը կտեսնեք, որ ամեն ինչ պարզ լինի, որտեղից են բերում, ինչ կարող են անել, հիմա բերում են, կարող են 10,000 մարդ բերեն վաղը, մենք էլ ինչ ենք ասում, ասում ենք այսպես բարբերաբար քայլերի են դիմելու, վաղն էլ ընդհանրապես կարող է հարձակվեն Արցախի վրա, որովհետեւ տեղակայված են ընդամենը 1980 խաղապահ, դա թիվ չէ, դա սիմվոլիկ թիվ է, որը քաղաքակիրթ պայմաններում մեկ խաղապահ էլ կարող է լինի այնտեղ տեղակայված, պետք է զսպի նորմալ երկրին, բայց մենք գործ ունենք աննորմալ երկրի հետ, մենք գործ ունենք ագրեսիվ, հիմա ես գալիս եմ դրան, հիմա որպիսի նման երևույթներ չկրկնվի, նախ եւ առաջ անհրաժեշտ է խաղապահների թվաքանակի ավելացում,
մենք դրա մասին անընդհատ խոսում ենք, որովհետև այդ խաղապահները 1980 հոգի, պատկերացեք, տեղակայված են մոտավորապես 3000 քառակուսի կիլոմետրի այն, ինչ մնացել է Արցախից, տարբեր վայրերում։ Շուշիի մատույցներում այդ ճանապարհով տեղակայված են 10-15 խաղապահ ընդամենը։ Հիմա ասում եք թվականակ ավելացրեք, մեկ, երկրորդը տվեք միջազգային մանդատ։ Եթե ստանում է միջազգային մանդատ, ստանում է նաև լիազորություն, այսինքն այդ խաղաղապահը իրավունք չունի պարտադրի խաղաղություն։ Այդպես է, ինքը միայն խաղաղապահ է, պարտադրել է, օրինակ Կոսովոյում, Բոսնիայում խաղաղապահների պարտադրում են խաղաղություն, ասենք հնապահպանական ակցիան, դա խաղաղության պարտադրանքի, այսպես ասած, թիրախ չի, դու չես կարող հնապահպանին, այսպես չակերտավոր, գնալ խաղաղապահով ճնշել, ասել դեր։ Ադրբեջանն է տենց ասում, նույն բանն է ասում, խնդիրը ինչի մեջ է, ասեմ, եթե ունի մանդատ, ձեր ասած և ադրբեջանական թեզը նույնն է, այդ մարդիկ իրավունք չունեն գան և փակեն ճանապարհը։ Այդ մարդիկ եթե մանդատ լինի միջազգայինորեն և իմանան, որ խաղապահը պարտադրող ուժ ունի, այսինքն ցանկացած մարդ, ով գալիս է առանց նախորոք զգուշացնելու, նրանք կարող են կրակել, այս է մանդատը, որպեսզի զուսպ լինեն։ Իսկ եթե դա չկա, այսօր խաղապահ նավաղը հետ, չգիտեմ, խոհարար է, այ մյուս օրը ես իմ ով է, գալիս են և իհարկե դուք տեսնում եք, որ դրանք խաղաղապահ չեն, այդ համապատասխան բնապահպաններ չեն, նրանք կեսը անվտանգության աշխատակիցներ են, մի մասը պետական կառույցներից է, մյուս մասը Գեհիդար Ալիևի հիմնադրամի ժողովուրդ են, բոլորը պարզ է, չէ, ինչ խ… Մինչև այս պահը Արցախի և Հայաստանի իշխանությունները կոնկրետ ում են դիմել, որ երկրներին են դիմել, որ կառույցներին են դիմել, որտեղից կա պատասխան, որտեղից չեն պատասխանել։ Ուրեմն տեսեք, մենք դիմել ենք շատ ու շատ կառույցների, մենք դիմել ենք տարբեր երկրների, մենք դիմել ենք տարբեր կառույցների, այսօր մոտավորապես 30-40 նամակ ենք ուղարկելու, տարբեր միջազգային կառույցներ, դեսպանատներ, սկսած ՄԱԿ-ից, վերջացրած ԵՀԿ-ից և այլն և այլն, միջ այդ էլ ենք դիմել, աշխարհին էլ ենք կոչարել, մեր ներկայացությունները Հայաստանի դեսպանատների հետ միասին աշխատում են նաև արտերկրում, տարբեր կառույցներում, այն որ այդքան արձագանք կա, դա նաև այդ աշխատանքի արդյունք է, բայց կրկնում եմ, արձագանքը և ճնշումը պետք է վերածվի ճնշման, ճնշումից հետո պետք է այդ խաղաղապահ առաքելության բովանդակությունը փոխվի, այսինքն նրանց պետք է տան մանդատ և լիազորություններ, որպիսի ուզում են բնապահպանները մոտենան, թող պետք է գան դիմեն և ասեն, էսա, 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 հիմա պատկերացրեք նույն Բոսնիայում և Կոսովոյում, եթե ծանոթ եք ինչպես եղել, ցանկացած մարդ, եթե առաջ է գնում և չի ասում ինքը ով է, մեկ, երկու, ուրեմն նախազգուշացում, այնուհետև կրակում են, որտև կարող է լինի նաև ինքը ահաբեկիչ, չէ, այսպես քաղաքացիական հագուստով, այս ենք մենք ուզում, միջև դա չլինի, նման երևույթները շարունակական են լինում։ Պարոն Բաբայան, խաղապահների թիվը ավելացնելու համար Ադրբեջանի համաձայնությունն էլ է պետք, կամ լիազորությունի ավելացման համար, տեսեք, ամսինի փաստաթղթով խաղապահների պետք է, բայց եթե ՄԱԿ-ն է որոշում և անվտանգության խորհուրդը, ստեղ նրանց համաձայնությունը պարտադիր չեն։ Ֆրանսիան և Ամերիկա Միացյալ Նահանգները ողջունել են նոյեմբերի 9-ին հրադադար ռեժիմի հաստատումը։ Այո։ Եվ նաև խաղապահների ներկայությունը Լեռնային Ղարաբաղում, նաև Ֆրանսիայի նախկին դեսպան Ժոնատան Լակոտն էլ էր նշել, որ Ռուսաստանի խաղապահ առաքելությունը զսպում է ագրեսիան ադրբեջանական, ակնկալել, որ օրինակ ԵԱԿ-ի Մինսկի խմբի մյուս պետությունները, Միացյալ Նահանգները և Ֆրանսիան օրինակի համար մանդատ կոմ կխվիարկեն խաղապահների միջազգային մանդատ տալու համար երկու ներկայացուցիչները, և մեզ պիտեն է Չինաստանը ինչ ակնկալել, հաշվի առնելով նաև ուկրաինական պատերազմը, արևմուտք, Ռուսաստան հակամարտությունը։ Իհարկե սա ճիշտ է, բարդ է, որովհետև նրանց միջև այդ հակասությունը հասել է գագաթնակետին, բայց մենք էլ կոչ ենք անում, ասում ենք մի կողմ դրեք ձեր հակասությունները աշխարհաքաղաքական, լավ, կոտորվում է ժողովուրդը, և այդ կոտորածը լինելու է բոլորի մեղքին, հասկանում եք, այս է հարցը, պետք է դրա համար աշխատանք տարվի նաև այդ երկրներին, որպեսզի այս իրավիճակը բոլորի համար թող ահազանգ լինի, մենք դրա համար ենք ասում, որ պետք է ՄԱԿ-ին դիմել, ՄԱԿ-ին պետք է դիմել
տարբեր խողովակներով եւ Հայաստանի Հանրապետությունը եւ մեր ժողովուրդը տարբեր կարուստերի միջոցով եւ տարբեր քաղաքական գործիչներ գործընթացը սկսվել է դիմում եք տեսնենք էլ Հայաստանի իշխանություններից ում հետ եք հանդիպել կներեսելի Արփին ջան ում հետ եք հանդիպել ում հետ եք խոսել Մշտական կապի մեջ ենք արտգործնախարարի, արտգործնախարարության հետ, ես իմ մասով եմ ասում, մնացած պաշտոնյաները Արցախի նույնպես իրենց գոլեգաների հետ կապի մեջ են։ Պարոն Պապայան, երկու ճշտում անեմ, այսինքն ՄԱԿ-ին դիմելու համար գրավոր ընդհանրակարգ է, չէ՞ պահանջվում։ Այո, նայեք, մենք դիմում ենք ՄԱԿ-ին այս պահի դուրսությամբ, որպեսզի միջամտեն և Ադրբեջանի այդ ագրեսիան կանխեն։ Դա Բնական է նամակով պաշտոնապես եւ շրջանառվում է ՄԱԿ-ում։ Այսինքն դիմել ենք ՄԱԿ։ Այո, այս արձագանքը օրվանից արդեն գնալու է նամակն։ Ռուս խաղապահների թիվը ավելացնելու համար գրավոր ընդհանրակարգում դիմում կա թե ոչ։ Մենք բազմաթիվ անգամ դիմել ենք, նաեւ Ռուսաստանի Դաշնությանը։ Մինչ այդ, նաեւ նամակով, տարբեր եղանակներով։ Որովհետև կարծում ենք, որ սա կարևոր է։ Այդ հարցը բարձրացնել ենք նաև մեր արեմության գոհեգանների հետ։ Այսինքն Արցախը թաքուն խաղեր չի տանում։ Գիտեք, մենք այսպես ֆլուգերի կարգավիճակում ամենասարսափելի բանն է։ Որ գնում ենք Ամերիկա կամ Ֆրանսիա, երբեք չենք քարկոծում Ռուսաստանին։ Մենք ասում ենք ժողովուրդ ջան, մենք դուք եք մեր համար մոտիկ, իրենք էլ են, որտեղ մենք սփյուռքային ժողովուրդ ենք, մենք պարտավոր ենք բոլորի հետ լավ լինենք։ Հատկապես այն երկրների, որտեղ կա հայկական սփյուռք։ Ինչ է սա, չէ՞, այսպես ողջամիտ մոտեցում է իմաստուն։ Իսկ դրանց արձագանք եղել է։ Իրենք ըմբռնումով են մոտենում այդ հարցին։ Որտեղ մենք չենք խափում, մենք չենք խաղում։ Մենք ասում ենք այն, ինչ կա։ Ընդհանրապես, ինչքան սկզբունքային լինենք, այնքան ավելի շատ բան ենք հասնում։ Պարոն Բաբայան, երբ ասում եք ռուս խաղապահների առաքելության թվականակն ավելացնել, ի՞նչ ավելացման մասին է խոսքը։ Կրկնակի անգամ, չգիտեմ, հասցնել 10,000-ի խոսքի օրինակ, ավելացնելու տակ մենք ի՞նչ ենք հասկանում։ Որքան խաղապահն է բավարար, որպեսզի Արցախն ավելի։ Ինչքան շատ, այնքան լավ։ Դե, ինչ որ շեմ պետք է լինի, չէ՞։ Շեմը, շեմի խնդիր չէ, 1 միլիոնանոցի խնդիր չէ, պարզ է, էլի։ Նույնիսկ 10,000-ը էլի շատ ավելի ապահով կլինի, քան թե այն ինչ հիմա կա։ 10,000, 15,000, նայած էլի, բայց պետք է անպայման թվականակը ավելանա, անպայման։ Պարոն Բաբայան, իշխանությունների հետ հանդիպման վերաբերյալ հստակ խնդրում եմ ասել, Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման անհրաժեշտություն կա, արդյոք դիմել եք կամ էլ կառավարությունից ձեզ հետ հանդիպելու առաջարկ եղել է թե ոչ։ Տեսեք, ես իմ ոլորտում եմ հանդիպումներ ունենում։ Հայաստանի վարչապետի հետ կապը պահում է Արցախի Հանրապետության նախագահը եւ համապատասխան գերատեսչություն